Իրավական շաբաթ Ադրբեջանի եւ Հունգարիայի կառավարությունը կպատասխանեն, թե ինչու են խախտել հայ սպաների կյանքի իրավունքը, ինչ առավելություններ ու խնդիրներ ունի հաշտարության ինստիտուտը։ Հայ սպա Գուրգեն Մարկարյանի սպանության եւ Հայկ Մուկուչյանի նկատմամբ մահապարզ կատարելու համար 2006 թվականին Հունգարիայի դատարանի կողմից Ռամել Սաֆարովը դատապարտվեց ծմա ազատազրկման։ Սակայն ոչակորցությունից 8 տարի անց մարդասպանն ազատվեց պատժի կրումից։ Այժմ Ադրբեջանի եւ Հունգարիայի կառավարությունները Եվրոդատարանում ներգրավված են որպես պատասխանող կողմ ազգային խտրականության հիմքով կյանքի իրավունքը խախտելու գործով։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ 2006 թվականի ապրիլին ադրբեջանցի սպա Ռամիլ Սաֆարովը հունգարական դատարանի կողմից դատապարտվեց ծմա ազատազրկման, մինչև 30 տարի առանց ներման իրավունքի։ Ու թեև դատավճռի առկայությանը 2012 թվականի օգոստոսին Հունգարիայի արդարադատության նախարարը թույլատրեց Սաֆարովի տեղափոխումը Ադրբեջան, եւ ժամեր անց, երբ Սաֆարովն արդեն Ադրբեջանում էր, նրան ընդունեց նախագահն ու ներում շնորհեց։ Մենք ներկայացրել ենք մարդու իրավունքների եվրոպական դատարան պահանջ կոնվենցիայի 2-րդ եւ 14-րդ հոդվածներով, 2-րդ հոդվածը դա կյանքի իրավունքն է եւ 14-րդ հոդվածը խտրականության անթույլատրելության հոդվածն է, եւ մենք գտել ենք, որ Սաֆարովին Բաքու հանձնելով և Հունգարիայի կառավարությունը և Ադրբեջանը, Ադրբեջանը նաև արդարացնելով խախտել են տուժողների, այսինքն Գուրգեն Մարկարյանի և Հայկ Մակուչյանի կյանքի իրավունքը և խտրականություն են ցուցաբերել ազգային պատկանելության հիմքով։ Տուժողների շահերի ներկայացուցիչ Նազելի Վարդանյանը նշում է, որ Հունգարիան քաջատեղյակ էր։ Սաֆարովի արտահանձնումից հետո պատժի կրումը կասկածի տակ էր դրվելու։ Գործի նյութերում էլ կան փաստեր, որ Ադրբեջանի հասարակության եւ իշխանության կողմից հերոսացվել է հայ սպանողը։ Դատապարտյալների հանձնման մասին կոնվենցիան ասում է, որ այդ կոնվենցիայի կողմերը պարտավոր են պահպանել բոլոր միջոցները, որպեսզի պատժի չազատվի։ Ու հատուկ պայման կա, դա 14-րդ հոդվածն է այդ կոնվենցիայի, որտեղ նշված է, որ ընդունող կողմը, այսինքն տվյալ դեպքում Ադրբեջանը, պետք է բոլոր երաշխիքները տրամադրեր Հունգարիային, որ Սաֆարովը պատիժը պետք է կրի, ու այնտեղ նշված է հիմքերը, թե որ դեպքերում կարելի է հանձնել, եւ հիմքերից մեկը նաեւ, որ ընդունող երկրում պետք է այդ հանցագործությունը դիտվի որպես հանցագործություն։ Պաստաբան Տիգրան Սաֆարյանը բացատրում է, թե ինչու Հունգարիայի կողմից ոչրագործի արտահանձնումն ու Ադրբեջանի կողմից նրան ներում շնորհելը համարվում է կյանքի իրավունքի խախտում։ Կյանքի իրավունքի երկու բաղադրիչ կա, որ պետության պարտականությունների առաջինը, որ չպետք է խախտեն կյանքի իրավունքը պետությունները, երկրորդը պոզիտիվ դրական պարտականություններ ունեն պետությունները, որոնց մեջ է մտնում նաև արդյունավետ քննություն կատարելը, մեղավորին ի հայտ բերելը և մեղավորին պատժելը։ Նախկինում շատ գործեր են եղել, որ եվրոպական դատարանը խախտում է գցել, ենթադրենք, երբ որ սպանության համար մեղադրվող անձը, մեղավոր ճանաչված անձը համաներմամբ ազատ արձակվել։ Իդեպ Եվրադատարանը Հունգարիային հարցեր է ուղղել, թե արդյոք մինչև 2012 թվականը Սաֆարովին արտահանձնելու դիմումներ եղել են եւ ինչու են մերժվել։ Արդյոք Ադրբեջանի կողմից պատիժը կրելու վերաբերյալ երաշխիքներ ներկայացվել են մինչ արտահանձնումը։ Իսկ Ադրբեջանի կառավարությանը հարցեր են տրվել, թե արդյոք կյանքի իրավունքը պահպանելու եւ հետագայում մարդու կյանքի դեմ ուղղված հանցագործությունները չկրկնելու ուղղությամբ քայլեր ձեռնարկվել են, եւ որն էր պատճառը, որ արտահանձնումից անմիջապես հետո Սաֆարովին ներում շնորհվեց։ Եվրոպական դատարանը ծանուցման մեջ կառավարությանը հարցեր է տվել, թե արդյոք այդ վերաբերմունքը կապված էր Մարկարյանի ազգային կամ էթնիկ պատկանելությամբ։ Այս առումով շատ կարևոր գործ է, հաշվի առնելով նաև մինչև այդ Ադրբեջանին ծանուցված մնացած գործերը,
Մանվել Սարիբեկյանի գործներ, Խոջոյանը։ Փաստաբանի խոսքով տարիներ շարունակ Ադրբեջանը ազգային պատկանելության հողի վրա վարում է ակնհայտ հակահայկական քաղաքականություն, եւ եթե Եվրադատարանի վճռով հաստատվի դա, ապա Հայաստանի հնարավորություն կտրվի առավել ամուր դիրքերից ներկայացնել Ադրբեջանի ոչ կառուցողական մոտեցումը Արցախյան կոնֆլիկտի վերաբերյալ։ Նշենք, որ Եվրադատարանի կողմից Ադրբեջանի եւ Հունգարիայի կառավարություններին ուղղված հարցերին պատասխանելու վերջնաժամկետը մայիսի 12-ն է։ Ինչ վերաբերում է այն հարցին, թե արդյոք փոխհատուցման պահանջ ներկայացվել է, Նազելի Վարդանյանը պատասխանեց. Մենք փոխհատուցման հարց չենք դրել, սա շատ սկզբունքային է մեր համար, որ եւ Գուրգենի ծնողները եւ Հայկ Մակուչյանը հրաժարվել են ընդհանրապես այդ հարցի մասին խոսելուց։ Մենք նույնիսկ այն Հունգարիայում դատավարության ընթացքում դրա մասին խոսել ենք, որ մենք հրաժարվում ենք փոխհատուցումից, որովհետեւ Արյան գինը արժեք չունի։ Պետք է գտնեմ, որ ոչ իրավաչափը եղել տեղափոխումը Սաֆարովի Բաքու, խախտվել են միջազգային նորմերը և տեղափոխեն Սաֆարովին մեկ այլ երկիր կամ Հունգարիա, նորից պատիժը կրել են։ Հաշտարարությունը շահավետ է և վիճող կողմերին, և դատական համակարգին պնդում են ոլորտի մասնակետները, բայց և նշում, որ տվյալ ինստիտուտը մեր երկում դեռ լիարժեք չի գործում։ Գևորգ Թոցունյանը փորձել է հաշտարարների հետ պարզել, թե որոնք են խնդիրները և ինչ կտա հաշտարարության ինստիտուտը, եթե լիարժեք գործի։ 2015 թվականի սեպտեմբեր ամսից ուժի մեջ մտավ մի օրենսդրական փաթեթ, որը միտված էր հաշտարարության ինստիտուտի ներդրմանը։ Չնայած այս հանգամանքին, դեռևս ոչ մի արտոնագրված հաշտարարի դատարանների կողմից գործեր չեն մակագրվել։ Ինչու այս իրավիճակը, պատճառները տարբեր են։ Հասարակության լայն շրջանները դեռևս տեղեկացված չեն հաշտարարությունը իրենից ինչ է ներկայացնում, որ և ինչպիսի այլընտրանքային մեթոդ կարող է դա լինել, որպես իրենք կարողանան որոշումը կայացնել անձամբ իրենք և ոչ թե դատարանի կողմից պարտադրված ինչ-որ որոշում։ Մենք մեծ աշխատանք ունենք և ներկայիս հաշտարարները, և կարծում եմ դատական դեպարտամենտը իր կողմից, և իհարկե արդարադատության նախարարությունը, որ ունի այդ աշխատանքային խումբը, և հանձնաժողովը հաշտարարության հարցերով զբաղվող, բոլոր այս մեր շահագրգիռ անձինք, հա, այսպես անվանեմ, մեծ աշխատանք ունենք անելու հասարակության մեջ հաշտարարության դերը պարզաբանելու գործում, ինչպես նաև հաշտարարության ինստիտուտը խթանելու գործում։ Մեզանում հաշտարարությունը միշտ էլ եղել է, Ադելայիդա Բաղդասյանը օրինակներ է բերում նախորդ դարերից, երբ որևէ վեճ լուծելու համար գյուղի բնակչությունը դիմում էր համայնքի տարեց ու իմաստուն բնակչին։ Այո, հաշտարարները հիմա այլ տեսք ու կրթություն ունեն, սակայն գործառույթը մնում է նույնը՝ կողմերին հաշտության բերել։ Ընդ որում, հնահաշտարարները չեն վնասի փաստաբաններին, համոզմունք հայտնեց Ադելայիդա Բաղդասյանը։ Փաստաբանները կարող են մտածել, կարող են այսպես կարծել, որ հաշտարարները փորձում են իրենց տեղը զբաղեցնել։ Այսպիսի մտավախություն ընդհանրապես չկա։ Ես ձեզ ասեմ ինչու, որովհետև Միացյալ Նահանգների փորձը ցույց է տալիս, որ հաշտարարությունը բավականին արդյունավետ միջոց է վեճերի կարգավորման, և հաշտարարության սովորաբար դիմում են հենց կողմերի փաստաբանները։ Իսկ ինչու պետք է քաղաքացիները դիմեն հաշտարարներին։ Մեր զրուցակիցները պնդում էին, որ նրանք միայն կշահեն։ Քաղաքացիները կարող են խնայել իրենց ժամանակը։ Վեճերը մեր դատարանները շատ ծանրաբեռնված են, ընտանեկան գործերը կամ երեխայի խնամքի հետ կապված գործերը դատարաններում ձգձգվում են ամիսներ շարունակ, դա չի բխում երեխայի շահերից կամ դա չի բխում կողմերի շահերից, առավել ևս իրենք կցանկանան ավելի արագ միջոցներով լուծել իրենց վեճերը և որոշում կայացնել անձամբ իրենք, իրենց իսկ փոխշահավետ պայմաններով։ Հաշտարարությունից օգուտներ կքաղեն նաև գործարարները։ Եթե խոսում ենք այդպիսի գործերից, որտեղ ասենք գումարի պահանջ կա կամ երկու կազմակերպությունների միջև կամ կազմակերպության և անձի, այս պարագայում, օրինակ, եթե հայցի համար պետք է վճարել պետական տուրք կա, բան կա և այլն, այստեղ խնայողություն կարող են անել, որտեվ հաշտարարության պարագայում այդ գումարների, վճարված գումարների
40% եւ 50% ըստ օրենսդրության Հայաստանի Հանրապետության վերադարձվում են։ Իսկ հաշտարար Անահիտ Թամրազյանը, մեջբերելով միջազգային պրակտիկան, մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգների փորձը, նշում է, որ այս ինստիտուտը հնարավորինս արդյունավետ կարող է լուծում տալ ընտանեկան վեճերին։ Ուսումնասիրություններ են կատարվել այնպիսի ընտանիքների կողմից, որոնք որ դիմել են այնպիսի ընտանիքների համար, որոնք որ դիմել են իրենց երեխաների խնամքի ու հետագա դաստիարակության հարցերով դիմել են հաշտարարի օգնությանը, այդպիսի ընտանիքներում հետագայում որոնք համատեղ չեն ապրել միասին, այդպիսի ընտանիքները շարունակել են իրենց երեխաների առավել արդյունավետ դաստիարակությամբ և իրենց երեխաների ապագաներով զբաղվել, քան այն ընտանիքները, ովքեր դատական կարգով են կարողացել իրենց վեճերը լուծել։ Ահա, այն ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։